Panevces Cyrilli Hayrina Gisner, Aysor Vaze Gutes, Inchpes Nahabes, Pidisharnagui, Lendeli Mer Harkapajine. Yeralan Hamerash, Vasın Hayren Yats, Irar Şıhtayvats, Özbür Kayastan, Yehbayratsat, Hayot Aşkarı, Աջուրտի հանող հոգին վաճառած քերձոր ու ջերու քարյուղով հարբած ոսոխին թիմած թառնան գուրբրունցք բարիսպ ամպարդակ քուցեև հայ է գարչած իր հողին ապրի խաղագյանք ազատ ու անկախ Հայաստանի խաղաղության քաղնիք հասոր մեջն է Özbür Kayastan bidi hama tulvi. Vasın hayren yat. İrar şıhtay vat. Nabadag bidi la hayrenik. Ait hayrenik kim meç bidi abin te özbür kahaya te hayasta pınagın. Yev tışna miyin timatı gur purunç bittarna. Իր ուժը Հայաստանի կարողականությունը եւ ուսփյուրքի կարողականությունը Հայաստանի զորանալուն բիծարայացն է եւ ոչ թե մինակ դնդեցական որոշ քայլեր առնի Հայաստան ռազմական օրեն բիդի զորանա արդյունաբեր ռազմարդյունաբերական գետրոն բիդի դառնա Այն աստիճանի, որ Ադրբեջան ալ վախնա, նույնիսկ Թուրքիան, ատ պիտի լա Հայաստանի վարչագարքի նպատակը, և ոչ թե մուրացկանի պես խաղաղություն հայցե, և դառնա ըստրուկ ենթակա թե Ադրբեջանի և թե Թուրքիոյ. Եվ մորնա անդես է արհամար է մասնագի չտարցնես բրկահայ Հայաստանի զորացման, արդյունաբերության և որոշումներու։ Հայաստան բիդի թարնա համահայկական բեդագանություն։ Ասը սկսպունքը եթե լար 30 տարի առաջ, Ադրբեջանը չեր գրնար հարցագի ոչ Ղարաբաղի վրա, ոչ Հայաստանի վրա, Ղարաբաղը չէին գործընցներ, Աբիգար են Թերբեդրոսյան, Սարգսյան, Քոչարյան և Փաշինյան, պետք է հեռացվի ասվարճագարկը, բաշտոնի քալեն ի վեր, ինչ էր գործընցուցինք, 5000 երդասարտներ, որոնց գեծը համալսարական էին գրեթե 7000 հաշմանդամ դարձավ 150000-ի չափ արցախցիները քաղաքական դարձան, որոնք մեր մագի գարոդած են Բեդուցյունը գոքնե Ամսական 50000 գուտա, 50000 հացի գումարն է։ Հարգակաժինը վարձելու համար ընտանիքին։ 6000 ռուր, ռեն 1200 դոլար պետք է։ Ինչպես պիտի ապրի այդ ժողովուրդը։ Ով է բաճարը որ արցախցիները լքեցին արցախը, մարդ իր դունը գլցկե, եթե գյանքինը սպարնալիք չի գա, ատ սպարնալիքը, ով թյուրացուց ստեղծեց, Վարչապետ Փաշինյանը, իր անհերադես, անխոհեմ, անբադացխանդու ընդու, հայտարարությամբ,
Vor Karapağ Azerbaycan'ı hoğe. İki gıgısı nahort varçagarkere artın untunatsen vor Karapağ Azerbaycan'ı hoğe. Sude. İnçü hamar panakçutyun gneyin. Agarak vor sıkhaleyin. Bidi yertayin himnaharçin. Himnaharçı gıskısı hazarinar duasını uten. Hazarinar kısanen. Hazarinar kısanin peder varin. Mi hatiyal askeri vor açı olmanak. League of Nations goç ver. Hayastani Miyatyal Hayastani. Özbürki yev Hayastani. Hoğadara çatgatuz 162,000 karagüsü kilometre. Levon Derbezerosyan'ın 1981'in içi bağınçıydı. Yev çılıçıydı Özbürki çaynin. Mi kani hoki Özbürken verçut başsonner dıva ve verçatçal. Համահայկական պետականություն պիտի ստեղծվեր Հայաստանի մեջ։ Ադոր հաչավրդեց Քոչարյանը, որ քաղաքականություն է քաղաքապար չունի, հայոց պատմության ադելյակ չէ, ըստ ֆիրքի մասին քաղաքապար չուներ, շարունակեց ինչ որ Ամենը խելացի գարձված Դերբեդրոսյանի քաղաքականությունը մասնագիտորեն։ Վերջը եկավ Սերժ Սարգսյանը, ամենը մեծ ավերը գործողը եղավ Փաշինյանը։ Կացեք 2018-ի վեր, որ Պաշտոնի եղավ։ Ինչպիսի հողադարած գործուն ցուցածենք, ինչպիսի ընդերքի հարստություն գործուն ցուցածենք, կամ դված է, ինքը դված է Ադրբեջանի։ Եվ մինչև օրս ունինք մենք պանդարյաններ, բեդական Արցախի նահակահ վարչապետ զինվորականները, Pandi meçe. Gareli yerva gelil. Gareli ye ıntunil varça garkme vor hamatsay nadze at vorucumi. Kiev çen hosir. Gareli çe. Hayastan hanturjo bidi çılda nerga varça garkin. Vorovedev Hayastani koyutyan. Armadin gharvatsa gatsnahare Sharunagen Yete yghpayraspan pampush tutashun khordagogh hayu hayu kahnu khoran ughvi vosokhin sirdin anvre kutseunoynan payluna baka Խոհեմ ու գարող առաջնորդ վարիչ Հայաստան աշխարհ դառնա խաղաղվայր։ Հայաստան խաղաղ դառնալու համար պիտի ունենանք խոհեմ և գարող առաջնորդ։ Եվ եղբայրասպանությունը ներքին հալածանքը պետք է թատրեցվի։ Որ գշարնակվի այսօր, անոնք որ հակարակ են ԿԳԲ-ի, որ եվ է բաճար շարժարիտ կպնդրեմ, որպեսի ծերպակալ են։ Ճաշի ողորդավարություն է, ոչ, ապացույցներ շատ կան։ Ուստի Հայաստանի ժողովուրդը դերբի դառնա իր պետության։ Եթե երգիրը ժողովրդավար է, ժողովուրդը պիտի դրե ոչ թե վարչագարկը։ Հաջորդ վերջին դունը։ Եթե ինտիմատրիներն ըլլան ողջահող, նույնը սկզբունքով միանպատակ, փոխանթշնամության հաշտ ու միագամ հայ ժողովրդի շահին չադակով,
bedutyan tigung, başbanan nguğun, mar hayastani sürunzun ratir, uhten zarayel surp miasnutyan. Kutse ov hayer, aytor hraşk, hayastan artsak tarna ampajan. Հացի գրված է մարդ 2000-ին, թեր Արցախը Հայաստանի մաս գազմելու չանքեր գային։ Ընդդիմադիրները ինչ կնեն։ Ընդդիմադիրներու նպատակը մինակ վարչագարքին դեմ խոսիլ չէ։ Ընդդիմադիրներու նպատակը ազգային ծրագիր առաջտանիլ է։ Ազգային ծրագիր կնշանակե ադ քողերը, մեծ քողերը, որ գա ադոն ցանգը, ցուցակը ռադարագել է։ Ընդդիմադիրներու բզդիկ գուսակցությունների իրարու հետ միագանգ պետք է լայն։ Միասնական պիտի լայն, վասն հայրենյաց։ Եթե ընդդիմադիրները միասնական չէ, ինչ է իրենց նպատակը։ Գուսակցական խմբակը բեդության կա։ Այդ հայրենասիրություն չէ, այդ գուսակցանաբաշտություն է։ Բիդ վերանա գուսակցանաբաշտությունը, գամանցիկ որ հիմա ներկայանան գուսակցության ներկայացուցիչները, անոնց նպատակը պիտի լա ծառայել ազգին և հայրենիքին, ծառայել կնշանակե, երբ որ երկիրը վտանգի մեջ է և իրենք ուղությունի շեղած են, պետք է հեռանան։ Նոր ուժերու թիգունք պիտի գանգնի։ Ներկայիս Հայաստանը խարխապվան մեջ է, քաղաքականություն չունի։ Հայաստանը փրկելու համար գլխավոր ուղին մեկ է, Ռուսաստանը թիգունք չեղավ, աչակի չեղավ Հայաստանին վերջին պատերազմի ընթացքին 44 օրյա և Ղարաբաղը գրավելու ժամանակ։ Ուստի աստիճանապես Ռուսաստանին պիտի հերացվի, ոչ ամբողջությամբ, որոշ կապեր պիտի մնան։ Եվ սակայն զորանալու համար Հայաստանը պիտի թիմե արևմուտքի, Եվրոպայի և Ամերիկայի։ Անոնց հետ ամբիսի փափուկ հերանգարային խոհեմ թիվանակիտական գաբեր պիտի ստեղծվին, որ չեն տարվի Թուրքիո և Ադրբեջանին Հայաստան։ Ադնելու համար ադակ թիվանակետ պետք է, որ ներկայիս Հայաստանի վարչագարքի մեջ չգա։ Եթե հաս վարչագարքը գուզե կոյադևել, հին ուժերեն մասմը, որ չէ զոքեն, անոնց պիտի ներգրավե և ոչ թե մեծամուտորեն, ինքնապավորեն, անհերադես կերպով։ Ես ացեր օրերով բնդեմ, որ մենք կրնանք կնել, եթե դուք կրնայի գնեն 5 տարվա մեջ ինչ չլիք։ Հայաստանը գործարման անդունդի եզրին պերիք և Արցախը հանցնեցիք Ադրբեջանի։ Ուստի եզրակացությունը սաց է, եթե եկեղեցին իր բաշտոնը ձևափոխե, միասնականությունը ստեղծե, քայլ առ քայլ մեկ կաթողիկոսի թիրքը
Amra bantvi. Hayastani intimatirnere iraru het mianan. Եվ նախքին թիվանակետներում միջոցով, եթե աս ներգա վարճագարկը ինքսնքը չցևապող է, դիրանան վարճագարկի։ Հայաստանի վարճագարկը բիդի ըլա ասկայնական, ներգա վարճագարկը ասկայնական չէ։ Եթե ասկայնական չէ, արժանի չէ հարադավելու։ Ասխեցքերով գավարդեն վերլուծությունը ոդանավորիս, որոն խորակիրն է ետը, և հուսան, որ այս ելույթս բետյղած ագանչներուն հասնի, և որոշ պոպոխություն գադարեն իսեր հայ ժողովրդին և իսեր Հայաստանին։ Այսպես կվերջացնեմ և գանտիբինք հաջորդ անգամ։